Old Gyumri բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի։ Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Catch Me Sushi, North Ridge եւ Kanoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, օգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Հմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում։ Accurate Communication Services. Los Angeles-ում հայտնի Լուսնակ Design ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժ գույքի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընդունվում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկե և ադամանդե զարդերի կրկնօրինակ չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծականակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Как ты думаешь, у него получится? Да. Сумеет? Да. Էդ քո նկարն էս մանգալի մեջը։ Իմ նկարը այնտեղ չի կարան լինի։ Ճիշտ ես, որ քո նկարը այնտեղ չի կարող լինի, դիպոն։ Ու գիտես ինչ։ Գիտեմ։ Լիպո, ես քո հետ հիմա խոսում եմ որպես տղա, մարդ, ով քեզ ճանաչում է 20 տարուց ավել։ Ու դու միշտ աշկի ես ընկել քո դրական հատկանիշներով։ Այ քեզ բաժամայ ասում եմ հիմա, երկու ճանապարհ ունես ստեից։ Կամ գնում ես գետնի տակ, կամ ցուցմունք ես տալու այն ոստիկանների դեմ, ովքեր որ վարկաբեկում են համակարգը։ Դու լավ գիտես, ինչի մասն եմ ասում։ Ապեր, ես կատարել եմ իմ ծառայողական պարտականությունները։ Ինչ պրիջավ է ինձ դեմ տալի։ Ասենք որ հանցագործություն ես անում։ Դա ծառայողական պարտականություն էր, հա՞։ Գորջան, չեմ հասկանում ինչ հանցանքների մասին ես խոսում։ Եթե ասես, ես կտեղեկանամ։ Ասեմ։ Ասենք որ մարդ եք բռնում ու պարկաստում եք օպերայի ասֆալտին։ Հետո նկարում եք 10 րոպե հետո ասում եք վերկաց ու գնա։ Հիմա դա ի՞նչ է, հանցագործությունա թե ոստիկանի աշխատանք։ Ապեր, եթե նկատի ունես Սոչիի գող Գուգոյին, ասում քեզ, որ ինքը շատ վտանգավոր մարդ է։ Ու բավականին մեծ վտանգ է ինքը իրանից ներկայացնում մեր երկրի հասարակության համար։ Լիպո, ասենք քո ասելով, դու պայքարում ես այն մարդկանց դեմ, ովքեր որ վտանգ են սպառնում մեր պետությանը, հա՞։ Ճիշտ հասկացա։ Հա, ապեր, դու շատ ճիշտ հասկացար։ Դե հիմա լսի, ոստիկանությունը դա նրա համար է, որ Հայաստանի Հանրապետությունը մուտք գործած բոլոր մարդկանց անվտանգությունը ապահովի, անկախ նրանից, ով կլինի այդ մարդը։
Եթե մարդը հանցագործություն է արել, նրան բռնում ես։ Ուրեմն պետք է համապատասխան նյութեր պատրաստես, տանես և դատես։ Իսկ եթե մարդուն դու բռնում ես, պարկաստում ես, գետնին, վարկաբեկում ես, նրա ինքնասիրությանն ես կպնում, նկարում ես, ու որից հետո ասում ես լավ գնացեք, այդ դեպքում դուրս է գալի, որ դու ես հանցագործը։ Այսինքն ոստիկանությունը հանցագործություն է կատարվում, եւ ձեր այդ քայլերով հասարակության մեջ ատելություն եք առաջացնում բոլոր համազգես կրող մարդկանց համար։ Իսկ երկրորդը, եթե այդքան մտածում ես պետության անվտանգության մասին, ես քեզ ավելին ասեմ, այսքան գալուբոյներ են գալիս, որոնք իրանց գործնեությամբ մեծ վտանգ են սպառնում մեր պետությանը, մեր դպրոցներին, մեր եկեղեցին, մեր ազգային մտածողությանը, մեր ընտանեկան ավանդույթներին։ Դե մի հատ գալուբոյ պարկացրեք ասֆալտին, նկարեք, հետո ասեք գնա, կանես։ Հա, պատասխան չունես, չէ՞։ Լիպո, դու 5 կադր ես, և քրեականում բավական երկար ստաժ ունես։ Իսկ այդ պաշտոնը, որ դու զբաղեցնում ես, անգամ եթե քեզ նման հրաման են տալի, դու պետք է բացատրես այն մարդկանց, ովքեր քեզ նման հրաման են տալի, որ չի կարելի նման բաներ անել։ Ոչ թե գլուխն այդ կա, ասում եք, հա շեֆ ջան, հարց չկա, անելով համ ձեզ եք վարկաբեկում, համ էլ ձեր ղեկավարների անուն եք գցում։ Իսկ պետական անվտանգության համար այդ գալուբոյները ավելի վտանգավոր են այս երկրի համար, քո երեխեքի համար, բոլորի երեխեքի համար, կանստայն տղերքը։ Ճիշտ հասկացի, ես չեմ պաշտպանում ոչ մի հանցագործի կամ կրիմինալի կամ գողի, իմ ասածս ուրիշը, մարդը արել է հանցագործություն, բռնեք նյութերը, պատրաստեք, դատեք, բայց մի սարքեք գլխին, նրա արժանապատվությանը մի կպեք։ Երրորդ, այդ քո թվարկած տղան, որ պարկացրել եք ու 10 րոպե հետո ճանապարհ եք դրել, պատերազմից հետո, երբ որ Կրասնադարում հայ մարդկանց ազրբեջանցիները ծեցում էին փողոցում, ոչ մեկ չէր օգնում նրանց, և ոչ միայն Կրասնադարում, աշխարհի տարբեր տեղերում, հատկապես Էսենգեի տարածքում, և այդ նույն տղաների շնորհիվ կազմակերպվում է գործողություններ, որ նույն ազրբեջանցիները հայերից հեռու մնան։ Հիմա ով ավելի մեծ գործանում, այդ տղաները, թե գալուբոյները, որ եկել են ստեղ, դպրոցներում փորձում են փչացնել մեր երեխեքին։ Վաղը կուզես քո երեխեն գատուն ասի, պապա ջան, դպրոցում մեր զուգարանը մի հատ է, տղաներն ու աղջիկները պետք է իրար հետ գնան։ Կոկորտը կկրծեմ, ցանկացած այն մարդու, ով որ հանկարծակի կփորձվի մեր երեխում տենց մանասի, գործունես լավ գիտես։ Այդ թե չգայնացար, քո երեխուն կպավ հարվածը, դրա համար, քո երեխեն երեխայա, իսկ մնացածը երեխեքը խոզի ճուտ, բայց դու չես մտածում ընդհանուր երեխեքի մասին։ Այդ որ գալուբոյներին կրիշավատ ես անում, որ քաղաքում խաթերներին չկպնեն, բայց դրա մասին չես մտածում, Լիպո։ Ընկեր, ես գիտեմ, որ դու թասիբով տղա ես, գուլիկը հարցերի մեջ քեզ ճիշտ ես պահել, բայց հիմա թեման իմ ու քո անձնականը չի, սա ավելի գլոբալ է, ու եթե մենք իրար հետ չեղանք, մենք չենք կարա պայքարենք այս վիրուսի դեմ, որը այսօր մտել է մեր երկիր, որը վտանգ է սպառնում մեր ընտանիքներին, մեր ավանդույթներին, մեր եկեղեցում ու մեր հավատքին։ Քո կարծիքով ես ամեն ինչ ինձ դուր է գալիս։ Չէ, ապես, հավատաց ձեռս որ չալներ, ես առաջինը դրանց երկու մոտով կխեղդեի։ Հիմա հասկացար ես ինչի մասն էի ասում։ Լիպո,
Հեսի մեր երկրի անվտանգության ու մեր երեխեքի ապագայի հարցնա։ Այդե մենք իրար հետ չհամախմվենք, վաղը մենք պատասխան ենք տալու սրա համար, նույն մեր երեխեքին։ Ապես, սախտոշնի տեղը տեղին ասում ես, բայց միատ հարց, ես ու դու հերիք ենք, որ ես խառատների դեմ պայքարենք։ Ես ու դու չենք, շատ մարդիկ կան մեր կողքը, ոչ միայն իրանք, շատ տղերք, որոնք ազգային մտածելակերպ ունեն, այն որ մենք համախմբվենք բոլորս իրար հետ, մեր ազգային անվտանգության հարցը կլուծվի, իսկ եթե ամեն մեկս ասենք, լավ իմ գործը չի, իրոք մեր երկիրը կկորցնենք։ Կողքդ եմ ապեր, մենակ ինձ խոստուր, որ մինչև վերջ գնալու ենք։ Գնալու ենք, հիմա ես դուրս եմ գալի, մարդիկ են գալու ստեղ, իրանց հետ կհամագործակցես։ Հևոն դիչյան, սեն շիլնի աղպել, մի բան պետք անել։ Դա հասկացա, դյարը մեր մոտ նստաց ենք։ Միլիկ, նա բանկա։ Հևոն դիշյան, այդ շատ լավ բանա։ Մեր ցանկությունը վերջնականապես լուծվեց, մենթին կպին։ Աստված գայլ, փառք Աստծո, վերջ։ Հևոն դիշյան, ես ինչ լավ բան ասիր, երբ հայղատի։ Մի ժամ առաջ, իմ անողը գալիս ստեղ։ Չեմ հավատում, աղբեր, չեմ հավատում, ես մինչև աշկովս չտենամ, այդի պադոշա, մինչև ես չտենամ, ես չեմ հավատա, որ այդ սատկելա։ Չէ, ես անգամ տոշնի է։ Հետո, պիչ մեն այնցի ծկեցեք։ Միս անգամ։ Բարեգում, բարեգում չարգան, ուստի, բարգում աղպետ։ Հելը լուրերով չեն ասը։ Վայ քուարա, էլի տարուպա քաղաքի տարածքում վրես սարա։ Չէ, քաղաքից դուրս էր, Աբովյանի կոմը։ Հա, դելա, որը տենցաթով դրանով ընդեի միլպետը անանգստանը։ Եսար, առավոտ եկատել սենց կստանաս։ Thank you.
այդ սուկը, ես մեզ ծախիր։ Ելա մի հատ հետ նստի։ Ստուկ եք սրան։ Որս ինչ ես անում, դու կուրսի ես, որ ինձ կպար ինչ հոդվածա։ Բերանդ պագի ու հանգիս նստի տեղատ, եսա կո էրտնը կգա, հասկացար։ Լորջան, կարող ասես, ես ինչ էղը։ Հարա կեզ թերվումա դու ենքան կաս, որ բոլորին կարասը եշի տեղ դնես, ա Պրոստը դու ենքան ստոր ես, որ քո թորան հորը զակազ ես տանի, որ խպեն։ Թե մի անգամ կրակեցիր, անցավ գնաց, ու մտացում ես պատասխան չեմ կարատան, հա? Հասկացա, բրեջ ես ուզում, համես։ Դու ինձ համար ոպես մարդ, չկաս, ու չես է, ու չկարծես ինձ համար, դժբար այղը կեզ վատություն անում, պրոստը, որպես իմ էրեխ ու պապի, ես միշտ պահել եմ այդ սամանը, բայց մի հատ հարց ունեմ հիմա կեզ, քո հաշվին մեկ տարի առաջ, 12 միլիոն դոլար փող եմ ստել, թուրքական բանկից, Մետ ինչ ումարը, որ դավաճանական գործնեությանպս բողվես Հայաստանում։ Գորջան, աղբեր ես մը լիցա եմ, աղբեր, դուք չեք կարա ինձ խպեք, ծավը տանեմ, ես ես թեմաների մեջ չկամ, աղբեր, ես մը լիցա եմ, աղբեր, ինձ որ խպեք չեք մարսելու, գորջան, ես երեխա ունեմ, կնիկ ունեմ, աղբեր, ես չկամ, աղբեր, թողեք ես գնամ, ցավը տանեմ, ես բաց թող ինձ, աղբեր, ես շամպես կծառայեմ քեզ, ցավը տանեմ, թողը ես գնամ տուն, աղբեր, ինչ եք ուզում ինձնից։ Չարջ։ Բարև ձեզ, երիտասարդ ազատամիտ սերունդ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, Մայքլը մեր ֆիրմայի իրավաբանն է։ Ես նրան խնդրել եմ, որպեսզի թղթերը ստորագրելու ժամանակ ներկա լինի։ Դեմ չեք, չէ՞։ Իհարկե ոչ։ Ներեցեք, բայց ստորագրելուց առաջ ես պետք է փաստաթղթերը կարդամ, նոր ստորագրեմ։ Պաստորեն, այս բիզնեսի մեջ բացի Մարտին Մարտինիչից ուրիշ մարդիկ են եղել։ Այո, իհարկե։ Պարզապես մենք չենք ցանկացել Երևան, այսպես ասած։ Հետո ո՞նց կարող այսպիսի հզոր ֆիրման աշխատի առանց հզոր ուժերի։ Գիտեք, ես Եվրոպայում ապրելով, սովորելով, ավարտելով, գործանելով, ես երբեք չեմ տեսել, որ որոշ հզոր մեծ ուժեր պետք է կայնեն կամպանիայի հետևը, որ նրանք կարողանան հաջողակ լինել։ Այ Մայքլ ջան, էդի Եվրոպան ա, էսի Հայաստանն ա,
տարբեր օրենքներ են, տարբեր մտածումներ։ Այս երկիրը ինչ ուզում է լինի, Մայքլ ջան, չի փոխվելու։ Այս երկիրը խոպան է, խոպան։ Այդ է ավատը։ Դրա համար մեր երկիրը չի զարգանում։ Դե ունենք այն, ինչ որ ունենք, Մայքլ ջան։ Կներեք, բայց ես ձեր հետ համաձայն չեմ։ Այս մտածելակերպով մեր երկիրը չի զարգանա։ Մենք պետք է փոխենք այդ ամենը, բերենք նոր մտածելակերպ, որ երկիրը սկսի զարգանալ։ Է, Մայքլ, Մայքլ, դեռ երիտասարդ ես։ Մի քիչ որ մեծանաս, կհասկանաս, որ ամեն երկիր ունի իր օրենքները։ Սիմոնյան, ինչ գործ ես ստը։ Դե, հարկայինի գործերով եմ եկել։ Հարկայինի գործերով ես եկել, հա՞։ Հա, գորջան։ Ուզում եմ հասկանալ, ասինք որ ասում ես հարկայինի գործերով եմ եկել։ Հարկայինի գործնեությունը որն է, ասենք օբեկ խլել, դա է հարկայինի գործերը։ Չէ, ինչ ես ասում, գորջան, երկի օրինական, օրինական գործերով։ Ուզում ես ասես, որ հիմա դու ստեղ օրինական գործներություն ես ծավալում։ Եվ որ եկել ես այս թղթերը, որ բերել ես, որ պետք է ստորագրվի, իբրև այս ֆիրմայի 80%-ը ձեր հանցավոր խմբինն է, դա է օրինականը։ Դե որ այդքանը գիտես, գորջան, ես մենակ հրաման կատարող եմ։ Սիմոնյան, ես գիտեմ, որ դու արդար մարդ ես ու միայն հրամաններ ես կատարում, բայց ճիշտ է քո արածը, հը՞։ Այսինքն ես ֆիրման, Մարտին Մարտինիչը, որին իմիջայրոց ասեմ, ձեր պատվերով սպանեցին, և հիմա ուզում եք ես քրտնքով ստեղծված կամպանիան խլեք, դա ճիշտ է։ Այդ դու պատասխանը հիմա ինձ, անմեղ մարդ։ Գիտես, որ ես սրտանց չեմ ուզեցես գործին խառնվել, եթե չանեի, ինձ էլ էդ օրինքը կգցեին։ Սիմոնյան, ուզում եմ հավատալ քեզ, գիտես, ինչքան նստեցիր, 10 ամիս։ Ու դա ձեզ դաշ չեղավ, չէ, որ պետք է մաքուր ապրեք, մարդկանց հացին վայիս չլինեք, հենց հնարավորություններ եք ունենում, ամենավատ բաներն եք անում, հենց նեղնեք են գնում, մեղանչում եք։ Սիրան, դրսում սպասիմ ես, հա՞, կարո՞ւմ։ Գորջան, ցավը տանեմ, ինչ ուզում ես կանեմ քեզ համար, ու վրա ուզում ես ինչ ուզում ես կգրեմ, մենակ ինձ վնաս չտաք, խնդրում եմ, գորջան, խնդրում եմ քեզ, երեխեքիս, երեխեքիս խղճա, տանիքս ոնց են առանց ինձ ապրելու։ Հարսում եմ կեզ, գորջան, խնդրում եմ կեզ, գորջան, խնդրում եմ, ձեր չտաս, խնդրում եմ, գորջ, ասա, ասա տողց, չսպան են։ Վերկաս նստի միատ։
Դե հիմա զանգում ես քո շեֆին։ Հա։ Գիտես ու։ Հա։ Ու։ Անոյանին։ Անոյան։ Ասում ես, որ ստորագրել ենք արդեն թղթերը, որ գա այստեղ։ Շեֆ ջան, թղթերը ստորագրել ենք, ամեն ինչ պատրաստ է։ Քեզ ենք սպասում։ Հա։ Տեսար Գոր ջան, ինչ պետք է կանեմ, մենակ։ Չէ, Գոր ջան, Գոր ջան, չէ, խնդրում եմ, Գոր ջան, չէ, խնդրում եմ, Գոր ջան, չէ, մի արա, Գոր ջան, մի արա։ Սիմոնյան, կնգատ հաշվին, 7 միլիոն դոլար բողա փոխանցում է։ Մեկ տարի առաջ Զոնքաչի հաշվին 11 միլիոն դոլար փողը փոխանցվել նորից դրսից։ Այդ փողերը ի՞նչ նպատակով են փոխանցվել ձեր վրա։ Դու դավաճանես։ Հայկական օրենքով ստացեր քո պատիժը։ Արժեր, արժեր ես օբյեկտի համար վիզ դնել։ Զրիգա, գալե։ Gale, gale. Hangiriz? Hadi, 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 hadi. Gale, geçir osçir. Hangiriz? Geçir. Խանոյան, կարող է գիտես, որ ես ազգը մենակ համբոներից ու գիքորներից է բաղկացած, որ պետի լաց են ու ողպան։ Չէ, ես ազգի մեջ թասիպով տղեր կան, որոնց առաջ պետի աչոտ տակ ձեր առազների համար։ Էդ ինչի հանգարս Թումանյանից հիշեցիր, այդ ցավը տանեմ։ Թողի համար չի քո ես ազգը քամակ ճղում, իրա միակ երեխուն կորցնում ա, այս փողը տալիս ես, վերցնում ու թռնում ա, քեֆ անում, ուրախանում ա, այդ չի քո ազգը։ Չէ, այդ չի իմ ազգը։ Իմ ազգը այն ազգն ա, այն երեխեքն են, այն որ մահու կռիվ են տվել։ Իմ ազգը վազգենն ա, մոնթենն ա,
Անդրանիկնա, Նժդեննա, Ռաֆոնա, Մարտիննա, որին խփեցիք, Հրաշնա ու իր երեխենա, ու իմ ազգը, այն ազգնա, այնը, որ այսօր Երևանում պարկած է, ու դուք դրանց համար պատասխան եք տալու, որպես դավաճան։ Իսկ ինչու՞ն է իմ դավաճանությունը, իմ մեղքը։ Ձեր մեղքը գիտես ո՞ն է։ Այն, որ վիրուսի պես մտել եք մեր մեջ, քանդում եք մեր ավանդական մտածողությունը, քանդում եք եկեղեցին ու հավատքը ու մեր բոլոր ընտանեկան սովորությունները, ու ձեզ որ մնա Հայաստանը, կսարկեք մենակ գոմիկների, մենակ սրբապիղծների երկիր։ Ախմեր Շոքի Գոր, դու մոշնի տղա ես, դու կարիք թագավորի պես ապրեր, եթե մեր հետ լներ, դու պրոբլեմ չէիր ունենա։ Քո պատկերացրած թագավորը իմ համար ստոր կենթանի է, գիտես չգիտենք, այդ որ փողեր եք ստացել տարբեր երկրներում, ձեր բարեկամների հաշիվների վրա մեզ գումարներ եք նստացրել, զոնքաչ քենի, հորողբոր տղա, հա, այդ բոլորը գիտենք։ Պարզվում է էդ էլ գիտես։ Գիտեմ, բայց ոչ բոլորը։ Իսկ այն մնացած, որ ասեմ, կթողես ինձ։ Դու ասա, ես հլը կմտածեմ։ Լավ, կասեմ, Գոր, փողերը գալիս է զարգացած Հայաստան կորպորեշնի միջոցով, Զավենի միջոցով։ Մարտինին, ով ա խփեմ։ Էն ա խփողը, խփիկ։ Ում պատվերով։ Աղբոր, Զավենի։ Զավենի թե քո։ Այդ էլ գիտես, բայց դե ինձ պատվրել է Զավենը։ Հա, հիմա սաղ ընգավ տեղը։ Հոպ աղբեր, բայց խոսք տվիր, որ չես խփի, չէ՞։ Ես դավաճաններին խոսք չեմ տալի, ես իմ ազգին եմ խոստացել, որ քո նմաններին վերացնեմ։ Los Angeles. Ջար ու դու, ես ջար, ես էլ դու։ Իքիպիր, հա, իքիպիրը տես իմոն, մի հատ դուշ ես։ Պիտի օրտեմ, որ գա, մի հատ էլ փորձի։ Ես ամա տես իմոն, փորձեն, ամա օրտեր ես իրա, դուշ ես։ Դա որ ասում էի։ Որ ասում ես գալիս ա։ Վեկա տես իմոն, վեկա։ Տես իմոն,
Ես գումարը որ խոստացել էի։ Աստված օրհնի, Սաղեն ջան։ Աստված տվողին է տալիս։ Տեր Սիմոն, մի հատ թիվ ասա էլի։ 7 Մոմենտո։ Մեղա Աստծո։ Որը բերան չի ավետարան, ստեն է Տեր Զավեն։ Ցավը տան են Տեր Սիմոն, ողրես։ Տեր Սիմոն, ես խաչի պատմությունը լավ գիտես։ Հիմա մտածում եմ, մա եկեղեցի առնեմ նոր խփեմ, թե սարքեմ նոր խփեմ։ Զավեն ջան, եթե հիմա ուզում ես առնես, մի քիչ թանկա, բայց կանադայում կարա սարքես, ընդեղ այժմ կնստի։ Տեր Սիմոն, բայց կանադա ցուրտ է, թե տակ տեղը չկա։ Կա։ Ամենալավ տարբերակը այդ կաբոնա, ինչի Մեքսիկո, ընդեղ այժմ։ Տեր Սիմոն, այսքան որ չարչարում եմ, չէ՞, մի հատ նպատակում եմ։ Այդ հավիճանս հավիտենից ամեն որ ասում ենք է միշտ, էդի հանենք, նոր բանը լելի 21-րդ դարնա, դնենք հույս, հավատ, կայֆավատ, ինչ մտք ես։ Մեղաք ես Տեր Աստված, ես ինչ հարցեր ես տալի, որդյակ, ավելի լավ է քցին արդի շարունակենք։ Տեր Սիմոն ջան, մի հատ էլ թիվ ասա էլի ցավը տանը։ 8 Մերսի։ Բարո եկեք։ Ես ուզում եմ նա։ Ուրախ եմ, երկար ձեր մասին։ Ամզեք ինձ։ Գոր ջան, ինձ ասել են քո մասին, գիտեմ ինչ նպատակ ունես այստեղ։ Ինչ արել եք Հայաստանի համար եկար է, մեր ժողովրդի։ Կողոտը միջով վերջ։ Ինչ ծրագրեր ստեղ ունես, կընդառաջեմ։ Դեռ չենք վերջացրել մեր անելիքները։ Մնացած ախպեր ջան, համատեղ ուժերով ենք անելու, չմտածես։ Ես գիտեմ քո մասին, Սողոմոն ջան, դու էլ հայրենասեր տղա ես, 90-ականներին կռված, հաղթած ու հետո հիասթափված, եկել ես Ամերիկա, ու ես տարիներով ինչ որ անում ես, էլի արել ես անուն Հայաստանի։ Դե ինչ արած, մեր ճակատագին են այդպես դասավորված։ Իսկ հիմա որտեղից ենք սկսում։ Հիմա դուրս գանք, մնացածը ճանապարհ ենք խոսենք։